Getsemani, mēs spārtēsu, čakatīts, ka tinkner hausu. Der namo tu, mēr hairasu, darbaša garhamelu, ir horgamki honarvelu, sardo hoša. Darabanki hačnen spasu, Čarčaranki ughin dažvar narahamar. Bais nahot umer darcia, Koch pogamka lini surfai astvats barcia. Siro gantekhne surf sarduvar mo, Hači čam panir ariamner bo. Amarti da janangu khvumei sahrum nara is nalure sirolesvas pashbasa ay bestak surjagane arnasum lure darzia ahonar ir khachnusi sarner yelnu Gogotai saramahva Dajanangu martkan samar Bichcharagos anzan samar Megat samar Sirom kan tegne Surf sardu varo Khachikyam panir aryam nergo Kutsyan hamar champar tu Zerker vodker arju lava Kamenum e hergel martgaz Bais naran čeri pohare Katsakh vetsi spungi vara Da žanava Istahon tumer astu Khentumer ait martgan samar Չէ որ բույրը չեն հասկանում, ձեր հետ մեկնի օգնիր նրանց, իմ հայր աստված։ Սիրո կան թեղն է, սուրբ սարդու արվով, խաչիճան անիր արյան Սյան համար չամպար դու, Մարդկության համար չամպար դու։ Այսօրվա թեմա, որ պիտի խոսեմ, վերնագրել եմ այսպես, անթույլատրելի իրավունքներ։ Իհարկե, երբ որ հարցը գալիս է իրավունքի, մենք գիտենք, եթե իրավունքը ճշմարիտ իրավունք է, հենց դա թույլատրություն է, չէ՞, թույլատրություն է, որ մարդը այս կամ այն բանը կարող է անել, եւ եթե իրավունք է, դա նշանակում է թույլ տրված է, դա նշանակում է այդ գործողությունը արդարացված է, իրավացի է, ճիշտ է,
Բայց վերնագիրը այսպես է անթույլատրելի իրավունքներ, այսինքն հասկանում ենք, որ սրանք այդ իրավունքներ բառնել չակերտների մեջ, էլի հասկացեք, հասկանում ենք, որ սրանք ճշմարիտ իրական իրավունքներ չեն, բայց փաստացի, ոնց որ ասած, ինչ որ կերպով դրանք մարդկանց մեջ մտել են եւ դարել են իրավունք եւ մարդիկ իրենց իրավունք են վերապահում այս կամ այն գործողություն անեն, որ իրականության մեջ դա անիրավություն է, իրականության մեջ դա թույլատրելի չի։ Նախ առաջերտին բնական է, քանի որ խոսքը վերաբերում է իրավունքին, իրավունքը խիստ կապված է մեղքի հետ։ Մենք գիտենք, որ մեղքը բացահայտված է Աստծո կողմից իր օրենքի միջոցով, օրենքը հենց բացահայտում է մեղքը, այսինքն օրենքը ցույց է տալիս այն սահմանագիծը, որ եթե մարդ այդ սահմանագիծ անցնում է, մեղանչում է։ Եվ Աստված օրենքը տրվեց, որպեսզի մարդը ճանաչի մեղքը, այսինքն որպեսզի մարդը հասկանա, որ քայլն է, որ գործողությունն է, որ համարվում է իրավացի, արդարացի ճիշտ, եւ Աստված դրա համար չի մեղադրում, այլ իրավունք է տվել, որ դա դու անես եւ արդարես, եթե անում ես, եւ որ քայլն է, գործողությունն է, որ ճիշտ չէ, անիրավություն է, երբ որ դա անի, եւ Աստված դրա համար մեղադրում է եւ խոսում է նաեւ հենց մեղքի ինչ հետևանքա թողնում մարդու կյանքում։ Աստվածը դա դրա իրական եւ այսպես ասած արդար իրավունքները բացահայտել ամենքի, եւ Աստված է, որ սահմանում է, ավելի ճիշտ ոչ թե սահմանում է, բացահայտում է նորից, թե մեղքի ինչ ահավոր եւ սարսափելի ազդեցություն ունի մարդու վրա, մարդու կյանքի վրա։ Եվ գիտենք, Հովանու, առաջի Հովանու 5:17-ում սենց սահմանված է մեղք, ասում է, ամեն անիրավություն մեղք է, եւ կամ մեղք, որ դեպի մահը չէ, ամեն անիրավություն մեղք է։ Ինչ է սա նշանակում, որ եթե խախտվեց իրավունք, հենց դա է մեղքը։ Իսկ նորից եմ ասում, իրավունքը սահմանվեց օրենքով, իրավունքը բացահայտվեց, ցույց տրվեց օրենքով, օրենքը ցուցադրում, ով ինչ իրավունք ունի։ Եվ հետևաբար բնականաբար, եթե իրավունքը բացահայտվում է օրենքով, նշանակում է հենց օրենքի խախտելն է համարվում մեղք։ Դրա համար նույն առաջ Հովանու 3:4-ում հենց այդպես է ասում, որ անօրինություն, ամենամեղք նաև ինչ է, անօրինությունը, այսինքն օրենքի խախտում է։ Սա մենք լավ գիտենք, եւ բացի դրանից Աստված բացահայտում է, թե մեղքը ինչ կործանարար ազդեցություն է թողնում մարդու վրա։ Մեղքի վարսկը, օրինակ Ռոմեացի 6:23-ում գրված է, չէ՞, մեղքի վարսկը ինչն է, մահն է։ Եվ անգամ մահ, որը մենք չենք էլ, ասենք ասեմ, դեռ տեսել, պատկերացել, մահեր տեսել ենք, ֆիզիկական մահ մենք տեսել ենք, երբ որ մարդը զրկում է իր ֆիզիկական կյանքից, բայց երբ որ խոսում է մեղքի վարսկը մահն է, սա մի փոքր հատված է, կտոր է, որ մենք տեսնում ու ասենք ասած մեր աչքի առաջ երևում է։ Մեր աչքի առաջ էլի բաներ կան, որ մենք տեսել ենք, բայց ժամանակին չենք պատկերացրել, որ դա մեղքի պատճառով է։ Մահ հետ նշանակում է ասենք ասած կյանքի բացակայություն։ Մեղքի իր ազդեցությունը այսպես է բերում. եղած կյանքը ավիրում է, եղած կյանքը քանդում է, եղած կյանքը զրոյացնում է, դարձնում է զրո, չկա մահ։ Եվ երբ որ տեսնում ենք օրինակի համար, որ մարդիկ չարություններ են անում, անիրավություններ են անում, այս աշխարհի միջի եղած այս ամեն բախտությունները, ապականությունները, դժբախտությունները, ցավերը, հիվանդությունները, այս ինչ ասեմ, իրար կռիվը, պատերազմը, ամեն չար բաները, դրանք մեղքի հետևանքով են, դրանք հենց ասենց ասած մարդու մեռած լինելու դրսևորումներ են, այսինքն մարդը հոգևորապես մեռած է, մարդը հոգևոր կյանք չունի, նա ընդունակ է արդարություն գործելու, ընդհանրապես անընդունակ է արդարություն գործելու, ընդհանրապես, դրա համար կյանքը անարդար կյանք է, դրա համար կա զրկանք, չարիք, վնաս, աղքատություն, նեղություն, հիվանդություն եւ ամեն մնացած բաները, այդ բոլորը աշխարհ բերեց մեղքը, բոլորը մեղքի հետևանքով առաջացավ, մարդկային այսպիսի ստեղծված աշխարհը, փոխ հարաբերությունները մեղքի հետևանք է, մեղքից, մեղքի ազդեցությունից բերված մահվան հետևանք է, մարդը այդ մարդն է, կյանք չունեցող, բարին չունեցող, արդարություն չունեցող, եվ հետո իր ծնած կյանքը, իր ստեղծած կյանքը, իր ապրած կյանքը, այս կյանքն է, այսինքն մենք մի դրվագ էլ տեսնում ենք, որպես
որ ասում ենք մեղքի վարսկը մանը, հենց այս աշխարհի կյանքն է, այս աշխարհի չարիքն է, որ իրականության մեջ ասում ենք կյանք, բայց կյանք չկա այդ աշխարհի մեջ։ Դրա համար Հիսուս ասեց, ես եկա, որ կյանք ունենաք, և էլ ավելին ունենաք, եթե ինքը գալով է, իր գալով է կյանք ունենալու, մեզ չկար այդ կյանքը, նա եկա, որ կյանք ունենանք, առանց իրեն չկար կյանք, աշխարհի մեջ կյանք չկա, դառը ասենք ասած հարաբերություններ, չար հարաբերություններ մարդկային, և տանջանք ու տառապանք, ինչպես ասացինք, և կա նաև մեղքի հետևանք, մենք գիտենք իր ծանրություն ունի մեղքը, որ Սուրբ Գիրքն է նկարագրում, մեր աշկերով դեռ չենք տեսել, այսպես ասեմ, դա հավիտենական տանջանքն է, չէ, օրինակ բանի հայտնության 21-ի 8-ը կարդացեք, և այլ տեղերում, շատ տեղերում, հենց ավետարաններում էլ է խոսում, որ մեղավորները կցվեցին կրակով և ծծմբով վառված լիճը, և այնտեղ կլինի լաց ու ատամների կրճտոց, նրանց տանջանքի ծուխը մեկ ուրիշ տեղ ասում է, չի մարի, գիշեր ցերեկ դուրս կգա, նրանց բանը, ասենց ասած, որդը չի մեռնի, կրակն էլ չի հանգչի, այսինքն որդը մեռնել նաև էս նշանակում, որ բանը, ասենց ասած, չեն վարվի ու սպարվի, էլի վերջանա գնա, այլ անընդհատ լինելու են, գոյ, որպես գոյ լինելու են, բայց այդ կրակն էլ չի մարելու, անընդհատ նրանց տանջելու է, այրելու, ասենց ասած, տանջանքով, ոնց է, այրման ցավելը գուցե և ավելի սարսափելի, այո, սա մեղքի հետևանքը թողած հետևանքն է, մահ, կյանք չունեցող իրավիճակ, այսպես, դա ոչ թե անգոյություն է, ինչպես տեսանք, անգոյություն չի, գոյություն կա, գոյը կա, գոյը չի փչացե, վերացե, անետացե, կա, բայց կյանք չկա մեջ է, իրա, ասենց ասած, ապրածը կյանք չի, դա մահվան կյանքը, մահվան գործեր են, կամ իրա վիճակը մահվան վիճակը, օրինակ կորուստի մեջ, որ նկարագրվես, չէ, անընդհատ տանջանք, այդտեղ կյանք չկա, ոչ, ասենց ասած, խաղություն, ոչ երջանկություն, ոչ արդարություն, ոչ սրբություն, ոչ բարություն, մենակ տանջանք, համենայն դեպս, սա նկարագրեցի Սուրբ Գիրքը, որ հասկանանք, որ իրականության մեջ, այո, երբ որ Սուրբ Գիրքը ասում է մեղքի վարսկը մահ, հետի շատ լուրջ բան է վկայում Աստված, շատ լուրջ բան է վերհանում, բացահայտում, որ մենք ամեն, ասենց ասած, զգուշությունով զգուշություն անենք այդ մեղքերից հեռու մնանք, իհարկե մենք նաև մի բան գիտենք, որ Սատանան Աստծո հակառակորդը, որ հենց առաջինը ինքը մեղանչեց և իր սրտում ծնվեց մեղքը, և հետո էտի տեղափոխվեց աշխարհի մեջ Ադամի ձեռով, Ադամի միջոցով, Ադամը դուռ բացեց և աշխարհի իշխան լինելով աշխարհը հնազանդվեց և աշխարհի վրա եկավ այդ ազդեցությունը, գիտեք Սատանան, այո, ընկած հեշտակա և ինքը ժամանակ քիչ ունի այս երկրի վրա, ինքը լավ էլ հասկանում է, որ իր ժամանակը կարճ է, ամեն ինչ անում է, որպեսզի այնտեղ որտեղ, որ ինքը պետք է գնա, այդ ասենց ասած մեղքի մահվան տեղը մարդուն էլ տանի, դրա համար բնական է, իր աշխատանքի գլխավոր ասենց ասած բաները սրանք են, գործողության ասենց նպատակներից մեկը սա է, որ մարդուն մեղանչել տա, իհարկե ինքը նպատակ դրա ինքը, որ օրինակի համար երկրպակվի, չէ՞ տենց, բայց ինքը գիտի անգամ եթե հասնի դրան երկրպակվելու, մեկը ինքը ժամանակ չունի, շատ քիչ ժամանակ ունի, լավ գիտի, գրված է ինքը այդ հեշտակը ընկավ, չէ, երկրի վրա, և վայքեզ երկիր, որովհետև ինչ նրան քիչ ժամանակ է մնացել, և այդ քիչ ժամանակի պատճառով ինքը կատաղած է, ասենց ասած, ասենց այդ քիչ ժամանակ ուզմա օգտագործի, որ մի իր ուզած հաջողություններին գոնա այդ քիչ ժամանակի մեջ հասնի, դրա համար ամեն ինչ, ամեն հնարավոր միջոցներ օգտագործելու է, և ասում եմ, այո, նա ինչեր է իրականացնում իր մարդկանցով կամ տարբեր միջոցներով, որպիսի մարդկանց ինչքան հնարավոր է մեղքի մեջ գցի և կորուստան իր հետ միասին, և դրա համար ասենց ասեմ, որ նայում ենք իրավունքներ աստեղծում, որոնք իրավունքներ չեն, որոնք Աստծո կողմից դատապարտված են և անթույլատրելի են, բայց ինքը խորամանկ ձևով դրանք թույլատրելի է դարձնում մարդկանց մոտ, ինչու, որովհետև եթե բացահայտ ասի այս բանը կարելի է անել, և ասենց ասեմ դրա ինչ-որ ձևի հիմնավորում չտա, որ մարդը այդ հիմնավորումը վերցնելով խաղաղվի և հանգիստ դանի, դա չի լինի, շատ մարդիկ տեղյակ են Աստծուց, Աստծո
պահանջներից շատ մարդիկ Աստծո վախ ունեն, հավատացյալը լինի թե անհավատ լինի, շատ անհավատներ էլ Աստծո վախ ունեն, եւ սենց ասած իրանք այդ հենց այդ վախի պատճառով խշմտանք ունենալով ուշադիր են զգուշ են շատ հարցերում, այսպես ասեմ, առավել եւս հավատացյալ քրիստոնյա մարդը բնականա ընտրել է Քրիստոսին արդարին եւ անիրավությունը անարդարությունը մերժել է դրա պատճառով կատարելապես, բայց որպեսզի ընդունելի դարձնի անիրավությունը, այսինքն մեղքը, տաբեր սենց ասած միջոցներ է գործադրում եւ թույլատրելի է դարձնում, հիմնավորումներ է ստեղծում, որ մարդը այդ հիմնավորումներով իր խշմտանքը հանգստացնի, որտեղ եթե այդ հիմնավորումը չլինի, ժողովուրդ ջան, մարդը անի էլ կարող է էլ չանի հետո, որովհետև խշմտանք է ապրում, որովհետև խիղճը տանջում է, որովհետև զգում է, որ ճիշտ չէր, այն չէր, պետք չէր որ անել, արեցի լավ, էլ չեմ անի, այսպես կարա մտածի, բայց երբ որ խշմտանքը մարդու հանգիստ է, մարդը մտածում է, կարելի է, ունի իրավունք այս բան անել, այսպես, այս պատճառով, օրինակ, ինչ որ պատճառով, հետաբար ինքը շարունակաբար գուցե այդ բանը կանի, իր խշմտանքը դաղելով, իր խշմտանքը, ասենց ասած, հանգստացնելով սուտ բաներով, գիտեք, խշմտանքի ճիշտ աշխատանք, այսինքն երբ որ քո խիղճը ճիշտ ձևի է որպեսի աշխատի, պիտի ոնց ասած ճիշտ ինֆորմացիա ունենաս, ճիշտ հավատք ունենաս, ճշմարտությունից տեղյակ պետք լինես, մարդը կարա սխալ բանի, շատ ենք խոսած, սխալ բանը վերցնի եւ այդ բանը որպես ճիշտ համարելով հանգիստ տանի եւ խշմտանք չանի, մարդը կարա նաեւ ճիշտ բանը անելուց էլ խշմտանք ունենա, չիմանալով որ իր արածը ինչա ճիշտ է, չէ, օրինակ կա տեղ, որ ասում է ուտում է մարդը, թեպես կուրկ, սուրգիրկը ներկայացում է, կուրքին արված զոհ է, բայց դա ընես չի, որ կուրքին որ արվեց, այդ զոհի միսը եսին փոխվեց, քեզի դարավ վնասակար վտանգավոր, միսը էլ այդ անասունի միսն է, եթե այդ հավատքով ես նայում, որ այդ անասունն էլ Աստծո ստեղծածն է, ու մարդու կերակուրի համար է, ու դու ուտում ես, կապ չունի, տալ են զոհ են արել, ես իմ կարող ինչեր են արել, դու միս ես ուտում, ասում ես խաղաղությամբ կուտես ու խշմտանք չունես, բայց մյուսը, որ նույն գործողությունը կարա անի, բայց դրա այդ գաղափարը, այդ գիտությունը, այդ իմաստությունը չունի, ինչ անում, խշմտանք, ասում ես խփում ա նրան, ուտում ա ու խշմտանք անում, վայ, էսի կապում ա կուրքի հետ, եւ եթե բար մտածում ա մասնակի ծեղավ կռապաշտությանը, եւ դրա համար նաեւ ասում է, ինչ որ հավատքից չի, ինչա, մեղք է, այսինքն մեղանչում է, այսինքն կա խշմտանք, որ կա այսպես իրավիճակ, որ մարդը ճիշտ գործողություն անելուց չիմանալով, որ դա ճիշտ է, մտածելով սխալ է, կարա խշմտանք անի, կա հարակը նաեւ հակառակը լինի, բայց երեք սենց ասած համակարտված գործողության մասին պետք է խոսեմ բանից, ասենք չարի կողմից, որ իրականացնում է աշխարի մեջ, որպեսզի մարդկանց խշմտանքը խաղաղ լինի նրանց մեղանչելու ժամանակ, այսինքն որպեսզի ասենց ասեմ անթույլատրելին, ինչ որ Աստծո կողմից անթույլատրելի է, հանգստություն թույլատրելի դարձնի, իրավունք կարծես թե դարձնի, իհարկե ըստ իրանց, բայց իրականության մեջ Աստված անիրավություն է դամարում, նախ կուզեմ հիշեցնել, որ դա իրականացնում է պետական օրենքների միջոցով, պետական օրենքների միջոցով դա իրականացնում է չարը, մանավանդ վերջի ժամանակների համար գրված է, որ նա նրա մարդիկ, ասենց ասեմ, այն իշխանությունն են ստանալու աշխարի մեջ, որ հնարավորություն են ունենալու ազդեն մյուս երկրների պետությունների վրա եւ հնարավորություն են ունենալու օրենքներ փոխեն, չէ, հիշում եք բանը, Դանիելի մարգարեցյան 7-րդ գլուխը, որ նկարագրում է գազանին, չէ, ինչ ասում, ասում է ժամեր ու ժամանակներ եւ ինչ օրենքներ, չէ, փոխվեց, փոխելու ծրագիր դրեց եւ դա իր ձեռքը ինչ արեց, տրվեցավ, այսինքն հենց այս օրենք չի փոխվում, օրենքը նկարագրում է օրենսդրին, լավ իմացեք, եթե Աստված օրենք ա դրե, Աստծո օրենքը իրան ա նկարագրում, Աստված սուրբ ա, Աստված արդար ու իրավացի բարի ա, օրենքի մեջ ամբողջ այդի նկարագրված ա, տեսնում ես իրոք ամեն ինչ ճիշտ ա, արդար ա պահանջված օրենքով, ամեն ինչ բոլորի համար բարի ա մնացածը, եթե օրենսդիրը պետք մի անձնավորություն լինի կամ համակարգ լինի, համակարգ ավելի շուտ առաջերտին, որը գազանային համակարգը, ինչպես Սուրբ Գիրքն է նկարագրում, որը
ասենք ասած սատանայից է անմիջապես ղեկավարվում եւ առաջնորդվում, բնականան նա պետք է սատանի կերպարանքը ներկայացնող օրենքներ դնի, պատկերը ներկայացնող օրենքներ, այսինքն պիտի զարկ տա, ասենք ասած իրավունք ստեղծի, պղծություն գործելու, անիրավություն անելու, չարություն անելու, անկան ոչ թե իրավունք միայն տա, ստիպի որ այդի անեն, այսինքն ոչ միայն իրավունքներ, այլ պարտականության նման դա դրվի, եւ այսօր տեսնում ենք ժողովուրդ ջան, եւ ինչու եմ սա ես ասում, որտեւ իրականության մեջ երբ որ տեսնում ենք այդ օրենքներին մարդկանց նազանդվելը ու իրանց ասենց խաղաղությունը, խշմտանք չունենալը, նայում ենք իրանց խաղաղությունը գալիս է հենց այդ չարի այդ գործողությունից, պետության մեջ օրենք է դրվել, ինքն էլ մտածում է, ես էլ պետության քաղաքացի եմ, պարտավոր եմ հնազանդվել եւ անում եմ։ Հիշում եմ ես վերջերս, ու շատ տենց օրինակներ կա, բայց ես վերջերս որ բան էին արել, գրոհել էին Սպիտակ տունը Ամերիկայի Միացյալ Նահանգների, տեսակ երի, որ մտան այդ Սպիտակ տուն բան, թե չեք տեսի։ Լավ, մեկը իրա հորն էր ճանաչել, ասենք հեռուստատեսության, որ այդ ընդհանուր գրողներին այդ կադրերը ցույց են տվել, մեկ իրա հորը ճանաչել էր ու գնաց է մատնել։ Պետության քաղաքացի եմ, ես պարտավոր եմ։ Այդ տեսեք ինչ աբսուրդի է ասել, ինչ իրավիճակի։ Օրենքն է պահանջում, օրենքի, այսինքն պետության այսինքն դասիրակությունն է, այսինքն այսինքն օրենքներ են դրել, որ դասիրակում է մարդուն, այսինքն բան քաղաքացի հնազանդ լինի, անկախ ամեն ինչից օրենք, կեղտոտ օրենք, չար օրենք, լավ օրենք, կապ չունի, մեռնեմ օրենքին, ոչ թե ժողովուրդն են ասում։ Այո, այդպես բաներ, կամ մարդիկ, որ ասենք, հիմա էլ այստեղ էլ այդ բաները գնում են, լավ տեղյակ են, զարգացնում են, զորացնում են, որովհետև պարզերերում ումից են ղեկավարվում, տեսնում ենք, օրինակ, դպրոցներում երեխեքին հատուկ աշխատանք է տարվում, հեռախոսի համար է տրվում եւ այլը, որպեսզի յանը իբր թե իրավունքն երեխու իրավունք պաշտպանելու համար, եթե հանկարծ քո ծնողը մի քիչ խիստ վարվես քո հետ, զանգի ես համարով, գործ դուր, քո ծնողին թող նստացնեն, այ այսպես, քո ծնողին վնաս տան, քո ծնողը չկարողանա քեզ, որ իրավունք ունի քեզ դասիրակելու, ինչպես ծնող, այսինքն ծնողի իրավունքներին մեջ, տեսեք հայրը ոնց է մեզ դասիրակում, այտենց իրավունքները տվել է մեզ հայրերիս, մեզ մայրերիս, ծնողներիս, այսպես ասեմ, չէ նա կարա խրատի, հանդիմանի, նա կարա ինչ անի, ծեծի, չէ այդպես չի, բայց այդտեղ ուրիշ ձևի բանը, կարծես թե մարդասիրական յուվինալ արդարադատություն, կարծեմ այդպես է կոչվում, երեխեքի իրավունքներն են պաշտպանում, բայց որ երեխեքին դարձնում են ծախող, սենց մատնիչ, ապերախտ, ծնող ես, մեծացրել, մեծացրել, մեկ էլ քո երեխեն քո վրա գործ է տալում, է հա ծնողը այդքան մեծացրել է քեզ, ցավ տա քաշե, ասենց ասած ամեն հոգսեր տա քաշե, մի հատ էլ թող խփի, չէ, չի կարելի, իրավունք չի, բայց հետաքրքիր է էլի, սուտի իրա բաներ են ասեմ ձեզ, ասենց ասած այնց անկեղծները, ասենց չկախարդվածները, չհմայվածները, լավ հասկանում են, այդ երեխուն մի հատ խփել է քամագին, եկել են տանելու, այդ երեխեն չի ուզում է, թա շատ տես կադրեր կա, չէ՞, բանով օրինակի համար, թե հեստացում, այդ երեխուն ասես քաշում պոկում են իրա ծնողից, այդ երեխեն բռնվում է մի հատ ասենք տան ինչ-որ մի իրից, քաշում դրանից են պոկում, խի ձեր տված վնասը փոքր էր, քանս թե այդ ծնողի մի հատ տուտուզիկին խփելը, հա՞, դուք ավելի մեծ վնաս տվեցիք այդ երեխին, այդ երեխու իրավունքները խիտեղ ոչ մեկ պաշտպանող չկասի, դու ես ինչ ես անում, ես երեխին մեռավ, ղժալով, գոռալով կամ պատ-պատ խփելով տանում ես, չկա այդպես պաշտպանող, երեխու իրավունքը տեղ կորում է, բայց այս ծնողն է սկսում գործի, երեխու իրավունքը բարձրանում է, ամենայն դեպս շատ չկանգ առնեմ սրա վրա, ամեն դեպքում պարզ է, օրենքներ են դրվում պետակ պետությունների կողմից, օրենքներ են փոխվում, տեն մեկը տես չի եղել երբեք, ժողովուրդ ջան, ժամանակ եկել է, որ հենց էս այդ ժամանակներն եկել, որ իրականանում է այդ բան իրականությունը, որ պիտի մտածի և իրականացնի, օրենքներ պիտի փոխի աշխարի մեջ, և դրանք չար օրենքներ են, բայց մարդիկ ընդունել են որպես թե դե որ պետությունն է ասում, պիտի հնազանդվեմ, և հնազանդվում են, և մեղանչում են, այսինքն
Են ինչ որ անիրավություն է, իրավունք են դարձնում, կարծես թե իրանց համար իրավացիա, պետությունն ասա իրավունք ունեմ, վերջես պես պիտի անեմ, պիտի հարևանիս մատնեմ, պիտի բարեկամիս մատնեմ, ծնողիս մատնեմ, կամ էլ թե չէ այդ միասեռականների մասին եղած օրենքները, բան որ ասենք, թույլատրում է ոչ թե մենակ, ես չէ, ագրեսիվ միացնում, ասած քաղաքականություն է, թույլատրում է ոչ թե մենակ ուղղակի այդ մարդիկ իրենց սենց ասած այդ կյանքով ապրեն, այլ նաև քեզ ստիպում է, որպեսի դու հավանություն տաս, քեզ ստիպում է, որպեսի դու ընդունես որպես այդ նորմալ կյանք, արդարացված մի բան, դեղ ոչ մի բան չկա, դու իրավունք չունես քննադատես, դու իրավունք չունես հլնես ինչ-որ ձևի հակառակվես, չեմ ասում տանգի տակ գցենք, ինչպես ոմն մեկը ասեց, չէ, հակառակվես, լավ, գեյշակերտներ իրանք պիտի անեն, իրանք պիտի ռեկլամանեն իրանց քո ընտանիքները մտնելով, տներ մտնելով, պետությունը օրենքը իրավունք ա տվես գործողություններ կատարելու, ոմանք էլ խելոք հնազանդվում են, այ այսպես, կամ այդ սեռական դասիրակության կեղտոտությունները, այսինց, պարտադրում է օրենքը, ոչ թե իրավունք ա տալիս, այլ պարտադրում է ավելին, կամ թեկուս բաները տեսնում եք, չէ, այդ խոսքի ազատությունները, իրավունք ա տրվել, ում ինչ ուզենա ասել, այտենց կարելի ասել, ծաղրանկար են ծաղրում են, ծաղրանկար են անում, անարգում են, անպատվում են, անեկդոտ են հնարում և այլը, այսպես, բայց տիրոշ խոսքը երբեք ատես բան չի ասում, որ այդպես իրավունք ունես, չէ վարվելու, բայց այսա խոսքի ազատությունը, ես իրավունք ունեմ, պետությունը իրավունք ա տալում, անդատապարտելի ա պետության կողմից, ուրմս պիտի անում, այսպես են մտածում, այսա չարություններ են, կամ կա կնոջ իրավունքներ չէ, կամ կա անգամ տարբեր տեսակ, ասենք, ամուսնության ձևերա իրավունքի մեջ մտել, պայմանագրային ամուսնություն, բեր իրար այդ մանգանք, շատ կներեք իրար այդ ամեն բան անենք, հետո կտեսնենք, կամուսնանանք, թե չէ։ Համենայն դեպս ես է, Ժողովրդյան, որ շատ բաներ կան, այո, պետությունը, պետական օրենքների միջոցով, քանի որ իշխանություն է ստացել, կարողանում է ճնշի, խեղդի, ոնց որ ասած բան ունի, ուժ ունի, նազանդեսնելու, խեղդ շատերին ստիպել ատալն, որ հենց այդ օրենքները ընդունեն։ Այսօր տեսնում ես, այն պետությունները, որոնք չեն նազանդվում, չեն մտցնում իրանց մեջ այդ օրենքները, դրանց բորոտ է դարձնում։ Այսպես Ռուսաստանի նման նայեք։ Այսօր Ռուսաստանը աշխարհի համար, Եվրոպայի, Ամերիկայի, այսպես ասած համար, իբր թե դրանք դեմոկրատիայի, եսի ազատության, մարդու իրավունքների ազատության, ինչ են, ջատագողներ են, դրոշակ բարձրացնողներ են, պղծության առաջնորդներ են դրանք այդ պետությունները, հենց գազանի համակարգն է, և ինչ է, այսօր բորոտ են դարձրել Ռուսաստանին, որպես ինչու համար, որտեղ չի հոժարում իրանց է, չի մտցնում այդ կեղտոտությունը իրանց մեջ, և հարձակվել են նրա վրա, համենայն դեպս, մեկ ուրիշ, ասենք, ոնց որ ասաց համակարգված գործողությունը, գիտեք ինչ է, ասենք, կուզեմ նշեմ, այն չգրված բարոյական նորմերը, որ օրենքով չի, գրված չի, բայց էլի այդ նորմերը մտցվում են ազգերի մեջ, ժողովուրդների մեջ, մարդկանց մեջ, և այդ թեկուզ չի գրված, բայց դրանք ուժ ունեն, այսինքն դրանք տարածված են, մարդկանց մեջ ընդունված են, թեկուզ պետության օրենքով չի գրված, այդպես, որ թույլ է տալիս նորից, որպիսի մարդը ինքը հանգիստ է, քանի որ դա ընդունված է, դա այդպես ընդունված, այսպես ասեմ, կարող մտածում է, որ կարահանի, թեկուզ ասենք հենց մոդան, որ նայեք, ոչ մեկ չի գրված, մոդայի համար չէ, օրենք չկա գրված, այդպիսի բան չկա, բայց փաստացի ինձ իրավիճակա ստեղծվել, որ ցանկացած մոդայիկ բան հասարակությունը պիտի ընդունի, եթե չընդունի, դա հետամնացություն է համարվում, ինչ ասեմ, բոշություն է համարվում, տենց էլի, չէ, և այլ, մեծ այդ մոդայի միջոցով տեսնում ենք, ինչ ալնում, շատ կեղտոտություններ, չարություններ, որ աստվածաշունչը, աստված դատապարտել է, և դա մեղք ու անիրավությունը համարվում, հանգիստ անցկացվում է ու ժողովրդին անել ա տրվում, անպարկեշտ վարքագից, անպարկեշտ կեցված, պահված, անպարկեշտ, ասենք, զգեստ, հագուստ,
այսպես է։ Կամ թեկուզ ես բանը, ասենք օրինակ ժողովրդի մեջ ընդունված է, չէ՞։ Բնական է, մարդը ինչ միջավայրում որ գործողություն է ծավալում, այդ միջավայրի համապատասխանել հագուստ պիտի հագնի, տենց է։ Օրինակ գնում ես սպորտով զբաղվես, սպորտային հագուստ պիտի հագնես, ճիշտ է։ Գնում ես լողապ, այդ լողապի հագուստը պիտի հագնես, բայց այդտեղ էլ էլի նենց անդունված, որ գիտեք ոնց այսօր մարդը խշմտանք չի անում երբեք, որ օրինակ շատ կներեք, այդ լողապի հագուստով լողապում լինի, բայց այդ լողակի հագուստով կարա ինքը փողոցում լինի, չէ, ինքը խշմտանք անի, չէ, կասի ոնց կարելի է փողոցում լինի, բայց այնտեղ խշմտանք չի անում, բայց խե հետաքրքիրը, շատ կներեք, եթե մի բան անպարկեշտ է և մերկություն է ցույց տալիս, ի՞նչ տարբերություն լողափում կլինի, թե ես իմ փողոցում կլինի, վերջ, միջավայրը կարա արդարացնի մեղքը, լավ սենց ասեմ, եթե մերկություն բացել է, անպարկեշտ հագնվել է, դա համարվում է մեղք, չարություն, միջավայրը կարա արդարացնի որևէ կերպ, կարա փոխի այդ օրենքի զորությունը, պակասեցնի դրա սենց ասած ուժը, չէ, հա, էլի լողափես գնա լողափի անենց հագնվի, որ ոնց որ ասած բնական է, դու չես, օրինակ հիմա ես ես զգեսներով չեմ եթա լողափ, էլի դրա համար լողափի զգես կարամ հագնեմ, բայց պարկեշ, տառակինի լինի, էլի կա, խիչկա կա, բայց հենց հոգևորներից եմ տեսել, որ լողափայեք է վերջ, ինքը կարա տենց ազատ, կարծես թե այդ համապատասխան, ընդունված նորմի համապատասխան զգես կրի և հանգիստ լինի, չէ, այդպես չի, Տերը չի արդարացնում, երբեք չեն կարասի, դե ես լողափում եմ Տեր, ես կարող էի այդ բանը գրել, չէ, և որտեղ է գրված Սուրբ Գրքում այդպիսի բան, նորից ասում, ստեղ դառնում է արդեն շատ պայմանական մարդու զգեստը, զգեստ անպարկեշտության հարցը պայմանական, տեղեր կա կարա անպարկեշտ, դիտվի դուրս է գալիս, տեղեր կա չէ, լավ էլ պարկեշտ, նորմալ է, լողափում նորմալ է, բայց փողոցում այդ վիճակով էլ էր նորմալ չի, տենց է դու զգալիս, չէ, այդպիսի բան չկա, մեղքի համար այդպես բան չկա, մեղքը, սենց ասած, որտեղ էլ, որ միջավայրում, որ իրավիճակում էլ նայես, եթե գործվես, մեղքը մեղքա, չարություն է, վերջացավ գնաց, այսպես է, կամ թեկուզ մարդիկ էին, չէ, սովետի վաղտը ասում են, ունակ, պետությունից գողանալը ինչ, մեղք չի, սենց բան էին ասում, ու արխային գողանում էին, հանգիստ, անգամ հավատացյալները, միլազ աղբերը մի պատմություն է, պատմում, որ մեկի համար ասում է, հա ուզում եմ մկրտվի, ասում են, բայց դու ապաշխարել ես, օրինակ առաջ պետությունից գողանում էր, ասում է պետություն թողեցի, սովետը նենց քանդեցին էլ գողանալ ալնեմ, այսինքն թեկուզ չի գողանում, բայց չի էլ ապաշխարե մարդը, այսինքն էլի նույն խելքին է, եթե պետություն ելներ, սովետը ելներ, ինքը կարա արխային գողանալ, առանց հանգստանալու, մեկն էլ իր համար էր օրինակ բարոյական օրենք չափանիշ դրել, ձուն գողանումը, ասմ աշկերս պակ, ես կամ տարածությունը կետամ, եթե ենգավ ձերսս կոտրվա, ուրումս մեղ կա, եթե չէ ուրումս աստված հաջողություն ատվե պտի տանեմ, ու տենց, այսիքն նոր մեր կա, որ չգրված է, բայց մարդու կոմից այնպես է դրված միջավայրի մեջ, որ ազդում է մարդու վրա, հոգևորի վրա էլ կարա ազդի, բայց ընդհանրապես ես չեմ խոսում մենակ հոգևորի մասին, իրավունքի հարցը ամեն մարդու է վերաբերվում, հոգևոր թե ոչ հոգևոր, դե մարդը կարա էդի համարի, որ ճշմարիտ ու անի էդ, բայց որ մեղք է, կամ երեխային խաբելու հարցը, չէ, որ մարդիկ խաբում են, տեսել եմ անգամ հոգևոր մարդիկ, որ արխային խաբում են երեխային, և ես եմ մտածում, երեխին խաբելը մեղք չի, դա ոչ մեղք չի, լավ էլ մեղքը, սուտը սուտ է, վերջ, բայց այդ ընդունված բանը խաղաղություն է տվել, իրանց հանգիստ անում են այդ գործողությունները, կամ թե չէ, ասենք, երեկ չեմ իսօր մի ֆիլմ էի նայում, խոսում ներկասմա մեկի մասին, որը բացահայտվեց, որ իր ընտրած աղջիկը իմացավ, որ իր փեսացուն, իր ընտրած տղան գողություն է արել, և երբ որ խոսվեց, ասենց ասաց, կարծես թե խաղվեց նրա պատճառով, որտեվ ինքը գողացել է իր ընկերոջը, որտեվ խիստ ծանր հիվանդ էր, այդպես փողեր չունային, գողացել է, որպեսզի այդ դեղերը օգնություն անի, վերջ, ուրեմն նորմալ է, քո գողությունը արդարացավ, արի ճակատդ պատճեմ, այ այսինքն, բայց այդպես բան չկա ժողովուրդ ջան, այդ ընդհանրապես լայն մնացեք, հետաքրքիր է բանը ասում,
ասենք հրոմեացի 5-րդ գլուխ ես հիմա կարդամ, մինչև օրինակ օրենքը տալը, որտեղ օրենքը Մովսեսի ձեռքով, չէ՞, տվեց Աստված, բայց մինչև Մովսեսը, գիտեք, ինչքան ժամանակ էր անցել մարդկությունից, քանի հազար տարի էր անցել, այդ տարիների ընթացքում տենց հստակ ձևով որ գրված եւ ներկայացված օրենքը չէր տրված, բայց այդ չի նշանակում, եթե օրենքը չէր տրված, հետեւաբար ոմանք օրենքից անտեղյակ սկսեցին մեղանչել, չիմանալով մեղանչեցին, ուրեմն այդ մեղքը մեղ չի համարում, չէ, դες չի։ Տեսեք բանում Հռոմեացիս 5:12-14-ում ինչ է ասում Առաքյալը, Պողոս Առաքյալը։ Սրա համար ինչպես մեկ մարդի ձեռքով մեղքը մտավ աշխարհ եւ այն մեղքով էլ մահը, այսպես մահը ամեն մարդկանց վրա տարածվեցավ, ըստ որում ամենքը մեղանչեցին։ Տեսեք ինչ է ասում, որովհետեւ մինչ օրենքը մեղք կար աշխարհում, բայց մեղք չի համարում, քանի որ օրենք չկա։ Բայց մահը թագավորեց Ադամից մինչև Մովսես, Ադամի մեղքի նման չմեղանչողների վրա էլ, որ օրինակն է նրան, որ գալու էր։ Եվ շարունակության մեջ ասում է, բայց շնորհքը այդպես չեղավ, ինչպես հանցանքը, որտեվ եթե մեկի հանցանքով շատերը մեռան, էլ որքան Աստծո շնորհքը եւ պարգևը մեկ մարդու Հիսուս Քրիստոսի շնորհքով ավելացավ։ Եվ այլը, հիմա ինչ էր ստեղ ասում, այսպիսի բան ասեց, որովհետեւ մինչև օրենքը մեղք կար աշխարհում, բայց մեղքը մեղք չի համարում, քանի որ օրենք չկա, այսինքն ոչ թե նրանց գործած մեղքերը նույն ազդեցությունը չեն թողնում, չի համարվում մեղք, չէ, ուղղակի չէր ճանաչվում որպես մեղք, այսինքն չէին իմանում, որ դա մեղք կա, այսպես։ Բայց միևնույնն է ասում, քանի դեռ թեկուզ օրենքը չէր տրվել, ու այտենց հստակ գիտություն չկար, օրենքի գիտություն չկար, այսինքն իրավունքի սահմանները հստակ գուցե շատերը չգիտեին ու մեղանչում էին առանց իմանալու, բայց միևնույնն է ասում, մեղքը թակավորեց էլի, այսինքն մեղքի հետևանքը, մեղքի ազդեցությունը, որ մանն է, այդ չիմացած տեղը մեղանչեցին, միամիտ տեղը մեղանչեցին, չիմանալով, ասենք օրենքը մեղանչեցին, մեկը օրենք մեղանչեցին, մեղքի իր հետևանքը զորությունը գործում է, մահը գործում է, ասում է, որ մահը թակավորեց Ադամից մինչև որ երբ Մովսես, այսինքն այդ դեռևս օրենք չնկա ժամանակահատվածում էլ, մեկը մեղքը մեղք էր եւ իր զորությունը ներգործությունը նույնն էր, մահ էր, գիտեն չգիտեն, միամիտ են արել թե ոչ միամիտ են արել, զորությունը մահ է, հանգիս խղճով են արել թե անհանգիս խղճով են արել, ստիպողաբար են արել թե հոժար կամքով են արել, մեկը մեղքի թողած հետևանքը նույնն է, մահն է, այդպես է։ Ուղղակի օրինակ տեղ կասում անգիտության ժամանակները, չէ՞, տերը անտես է արել, այսինքն չի նշանակում այդ մեղքերը ջնջելա ու էլ ուշադրություն չի դարձնում, ուղղակի այդ մեղքերը, որ անգիտությամբ կատարվել, տերը ասում է, գիտեմ, որ անգիտությամբ էս կատարել, շատ բաներ չի իմանալով, կարծելով թե նորմալ է, արի ապաշխարի, ազատվի դրանից, ոչ թե դա հեչ, արի ապաշխարի, Տեր Հիսուսով քո համար փրկություն են պատրաստել, թողություն։ Կամ գուցե մեկ ասի, բա երեխան, որ մեղանչում է, չէ՞, որ նա նրա մեղքի հետևանք, որ ասում ենք, մահ, նրա վրա այդ իշխանություն չունի, ունի, ուղղակի Հիսուսը Աստված, որ արդար է, երեխայինը, որ անգիտակից է, չի հասկանում, ազատել այդ պատասխանատվությունից, չի պահանջում իմ ու քո նման արի ապաշխարելով փրկվի, չէ, ուղղակի Տերը Քրիստո իր խաչի գործով հենց այդ հարցերն էլ լուծել։ Դուք մի մտածեք, եթե երեխան մեղանչել է, երեխայի համար Հիսուսը չի մեռը, մեռել է, նրա մեղքերի համար էլ է գին վճարել, մեղքը մեղք է, անիրավությունը անիրավություն է, անիրավության հետևանքը մահն է, այդ երեխան հենց հոգևորապես է մեռած ծնվում նաև, երեխու փրկության համար Քրիստոս պիտի անպայման մեռներ, ուղղակի Աստված նրանից չի պահանջում, որտեվ անգիտակից է, չի հասկանում, հեն կարողությունը չունի, որ հենց ասած գործադրի եւ հերու մնա կամ բանանի, սովորական ասենք առանց հասկանալու իր կյանքնա, դրա համար Տերը ասում է, Քրիստոսի խաչի գործով փրկված ես, ասում է, երկնքի արքայությունը ումնա, երեխաներն է։ Լավ, շարունակեմ եւ մի կարեւոր բան իհարկե ուզեմ նշեմ, եկեղեցու մեջ, Տիրոջ ժողովրդի մեջ, հավատացյալների մեջ հատկապես,
մեղքը մտցնելու կամ ինչպես ասեցինք անթույլատրելին իրավացի դարձնելու համար չարի գործելակերպը սուտ վարդապետություններն են ու սուտ մարգարեությունները, իհարկե նաև սխալ օրենքները։ Օրինակ ես հիշում եմ, մեկը ասում էր, սենց բաներ ասում, ասում է, հանդիպեցի մի հավատացյան, ասենք վկայություն տվողն էլ հավատում է, որ չէր խաբում, ճիշտ էր ասում։ Ասես, գիտես ինչ, որ քեզ մեկը, օրինակ, անպատվի, մի սենց մի բան անի կամ ասի, դու ոնց կվարվես իրա հետ։ Հարց տվողը հոգևոր է, եկեղեցու գնացող, եկեղեցու անդամ։ Դե ասում է, ուրիշ խոսքը ոնց ասում, սենց կանեմ, հա, ասում է, ես տես չեմ անի, բա ոնց կանես, կտամ բերանը կջարդեմ։ Ասում ոնց թե, հա, մեր հովիվը պատմեց իրա հետ կատարվածը, որ մեկ ինչ-որ մի բան ասե, Սուրբ Հոգին ասել է, տուր բերանը ջարդի, տվե բերանը ջարդի։ Այսինքն սուտ մարգարեությունը իրավունք ա ստեղծել ժողովրդի համար, որ տան բերանը ջարդեն, այդ բռնությունը գործադրեն։ Եվ տես լիքը սուտ մարգարություններ կան, որ մարդը լսելով, մտածելով, որ էսի Աստծո կամք ա, սուտ մարգարություն Աստծո անունից է հայտնում, բանանում, խոսում, չի խոսում իր անունից, Աստված է այսպես ասում, իրենք էլ ընդունում են որպես Աստծո կամք և հնազանդվում են և մեղանչում են, այն ինչ որ չի թույլատրված, մարգարեությունով թույլատրելի ա դառնում սուտ մարգարեությունով, լիքը տենց օրինակներ կան, ես շատ չբերեմ, կամ սուտ վարդապետությունները, այսօր տեսնում ենք դրա, ասենց ասած չարիքը, վնասը, ինչ վնասներ ա տալիս տիրոջ եկեղեցուն, Աստծո ժողովրդին, որտեվ այդ վարդապետություն մարգարեությունները աշխարհի համար չեն, Աստծո ժողովրդի համար են։ Եվ կան լիքը սուտ վարդապետություններ, որոնք ասենց ասած թույլատրել են դարձնում, այո, անիրավությունը իրագործել որպես իրավունք։ Հենց կարող եմ մի քանի վարդապետությունների մասին ներկայացնել, օրինակ այդ դավանության վարդապետությունը, բարգավաճման, չէ, վարդապետություն կա, որ հատկապես ինչ-որ խմբերում ա տարածված, սրանք սուտ վարդապետություններ են, ժողովուրդ ջան, իրականության մեջ, այո, հենց ինչն են արդարացնում, ինչն են թույլատրելի դարձնում, հենց սուտ ասենք, այդ դավանությունների վարդապետության մեջ, ասում է, այս բանը ես ունեմ, գրպանումս ես կամ գումար կա, դավանում եմ, որ ես տունը իմնա, ոչ թե լինելու է, իմնա, արդեն իմնա, դավանում եմ, որ ես բժշկված եմ, դեռ բժշկված չեմ եւ այլը, դրա համար մարդիկ, գիտեք ինչ, երբ որ մարդը ընկնում է այդ կախարդանքի մեջ, այսինքն այդ վարդապետության հետևում կանգնած ոգին ազդում է, մարդու համար դա սովորական ու նորմալ է երևում, ինքը չի կարող դրա տարօրինակությունն ու սուտը տեսնի, բայց անգամ այն անհավատը, որը այդ ոգու ազդեցության չի կարող տեսնել, որ սրանք սուտասան են։ Հիշում եք, Միլազ ախպերինի դեպք էր պատմում, որ ասում է, մի տուն հրավիրես մի աղջիկ, ասաց, արի մամայիս հետ խոսա, ասաց, ինձ չի լսում, ասում է, երբ որ գնացի խոսում է, տենամ լսում ա, լավ էլ լսում ա տիրոջ խոսքը, ասի, բա ոչ չի խոսում, ասաց, այ տղա ջան, ես սրան ինչ լսեմ, ոնց գնացել ա հավատքի սուտասան ա դառը, ասում է, գրպանումս էսքան փող կա, ասում լավ ա, շատ լավ ա, տանենք ես ինչի պարկը տանք, ասում է, էդ չկա, ես դավանում եմ, որը լինի, ասում է, դու սուտ ես խոսում, բայց մեզ կա, դու տենց ես ասում, չես ասում կլինի օրինակ, լավ, էլի կլինի ու մի բան կարաս տանես, տեղավոր ես, ինչ ասած, դասավոր ես, դզես փչես, կա, եւ այլը, սառնարանում էսքան ասենց ուտելիք կա, գնում բացում եմ, ասում ոչ մի բան չկա, էսից սուտ ա, սուտասան ա դառել էսի, ճիշտ ա ասում, որտեղ հավատքով են դա անում, հա, Սուրբ Գիրքը տենց իրավունք չի տալիս, ինչ որ խնդրես հավատաս կլինի, կլինի քեզ, այսպես ասում, ինչ որ ասես հավատաս կլինի, կլինի քեզ, բայց այդ ասելն էլ էսա, իրակ այն ինչ որ պտի ասես, ինչ որ Աստծո խոսքն է ասում քեզ, ոչ թե քո սրտից ու մտքից բխած բաներ, այսպես, մարդիկ, ասենց ասած, աշխարհի մեջ անհաջողության են մատնվել ֆինանսական հարցերում, մեկ էլ տենում են հոգևորների մոտ մի հատ նոր բանկ ա բացվել, երկնքի բանկ, դու ընդ կարաս դնես, ունդեղից եսին բազմապատիկը չէ, ստանաս, այդպես, տուր կստանաս, չէ, այսպես, և այլ, և այլ, այսինքն
մարդկանց դարձրեն աշխարհասեր ու ագա։ Այս աշխարհի բաներն են նայում, դավանում են աշխարհի բաներն են նայում, դավանում մեկ ասում է իմ երեխես այնքան բան էր, չանցավարից մեկը կար, այնքան ասում է հավատք ունի մեծ հավատք, ինչ անում, մի ժամանակ են ակցեռն կար, է, հերոստատեսությամբ ցույց են տալիս այդ բաներ, գործակալություններ բնակարանների վաճառքի ակցեռն էր կոչվում, նրանք ցույց են տալիս հերոստատեսությամբ իրանց բնակարանները, գինը, ինչա, ինչա, ռեկլամ են անում, որ ծախեն։ Կանաստում է բնաբանի հերոստատեսության մոտ, հերոստատեսության մոտ, այս բնականը դավանում եմ իմնա, էնի իմնա, եհը, դավանում եմ իմնա, ագահություն է այս, սրա կամ ծանք, ասում է մի ծանկացիր ուրիշի, ոչ մի բանին, չէ, ոչ ահախնին, ոչ էշին, ոչ ունեցվասքին, ծանկասիրություններ, սրանք հենց մի ծանկացիր, մի գողա, մի ստիր, հենց այս պատվիրանները, սենց ասաց, մերժելու և ստելն ու ասենք ծանկանալը օրինական աստված դարձնելու վարդապետություններ են, որ կարա մարդը անի, իպրտե դա աստծո կամքն է, իպրտե դա հավատքի մեծ նշանը, կամ խոսնումա, ես բանը տեսնում ենք, ես օրերի մեջ տրենդեզ արին, չէ ժողովուրդը, հոգևոր կերպարանք են տվել, էդ էլ ա վարդապետություն, հորինել են, տվել են վարդապետություն, իբր թե Սուրբ Գիրքից վարդապետություն, որ դա կապված է Քրիստոսի հետ և նշվում է Քրիստոսի հետ կապված ինչ-որ իրադարձություն, բայց իրականության մեջ ամբողջը հեթանոսական ծեսուտոն է, կամ վարդևարը և այլը, այսինքն սրանք սուտ վարդապետություններով մարդկանց խղճմտանքը հանգստացնող չարի միջոցներ են, որ մարդկանց կռապաշտության ատարում, տերիր ասում է կռապաշտություն չանես, քո սիրտը այս բանի այն բանի հետ չկապվի, կուր չպաշտես, բայց ինքը իրանք կրակի հետ են կապում, մոխիրի հետ են կապում, ես չգիտեմ ինչերի հետ են կապում, ջրի հետ են կապում, ու ասում են չէ, այդեղ ոչ մի բան չկա, դա ոչ չկա, կամ հետաքրքիր էր, օրինակ տիրոջ հետ, որ կատարվեց, ինչ կատարվեց, տեսնում ես այդ ձեռագիր էլի, որ Սատանան մոտեցավ տիրոջը փորձելու, նա ինչ ասեց, բերեց Սուրբ Գիրքի խոսքեր, չէ, գրված է, չէ, այսպես, բայց բնականաբար շատ բաներ ընդեղ ինչ-որ պետք էր փոխելու փոխելով, որպեսզի Տերը իր ուզածը կատարի, այսինքն մեղ գործի Տերը, այսինքն երբ որ տիրոջն էր մոտենում, նույն ձեռագիրն էր, մեղանչի, որովհետև գրված է, հետաքրքիր է, չէ, մեղանչի, որովհետև գրված է, այսինքն Սուրբ Գրքով իբր թե ապացումա, որ դա կարելի է, բայց իրականության մեջ դա չի կարելի, նմանապես հիմա են անում, սուտ վարդապետներն ու սուտ մարգարեները Սուրբ Գրքով համոզում են, որ դա կարելի է, բայց դա չի կարելի, Աստված դա մերժել է, ձեզ հետ խոսել ենք, շատ ենք խոսել տարածած վարդապետությունից դիլեմաների վարդապետություն, երկընտրանք, այսինքն երբ որ մարդը երկու քարի արանք է մնում, ասենք ասած ոնց որ մեր լեզվով, դա կապում են Ռահաբի հետ, այդ օրինակն եմ բերում, որ երբ որ հետախուզներ ուղարկվեցին, որ հետախուզեն Քանանու երկիրը, նրանց հետապնդում էին այդ երկրի թագավոր իրացաբաներով, ասենք զինվորներով, նրանք եկան Ռահաբի մոտ, Ռահաբը այդ երկրի ժողովրդից էր, բայց ինքը լսել էր Աստծո մասին, լսել էր այդ ժողովրդի մասին, հավատացել էր, որ Աստված այդ ժողովրդի հետ է, ինք հենց նս բերանով էլ վկայմ եմ, ես հավատում եմ, որ այդպես է, և հավատում եմ, որ մենք ձեր դեմը չենք կարա կանգնենք, որտեղ Աստված ձեր հետ է ու խոստացել է այս երկիրը ձեզ տա, այդ հավատքով էլ այն մարդը օգնեց այդ հետախուզներին, թաքցրեց, երբ որ եկան իրան հարցրեցին որտեղ է, ուր են, ինքը սխալ ճանապարհ ցույց տվեց, բայց տանիքում թաքցրել էր, և ես են ասում, դե տեսեք, հետո ինչ եղավ ասմա, հետո ամբողջ երիքովը սրի քաշվեց, փրկվեց մենա Ռահաբը իրա բարեկամներով, վերջ, տեսեք մարդը երկընտրակի առաջ կանգնեց, եթե ճիշտը խոսար, պիտի ծախեր այդ բաներին, ինչ անը, հետախուզներին Աստծո, և վնաս տար դրանց, եթե բարիք էր ուզում աներ, սուտ խոսած, և ես են ասում, կարականեք, եթե այդ բարիքը, այդ սուտը նպաստելու է բարիքի համար, գործադրվելու է իշա բարիքը լինելու, արեք, բայց այդ բան չկա, ուշացյուն դացեք, Ռահաբին չբերեցին, հավասարացրեցին եկեղեցու անդամի հետ, Ռահաբը տենց կարծավաներ, ու Աստված Ռահաբին, որ ասում է, որ շատ տրվեցավ շատ կպահանջի, ուրմոր քիչ-քիչ, չէ,
Ռախաբը այնքան որ լսել էր Աստծո մասին ու այդ ժողովրդու հետ գիտեր ինչ, ասենք ինչ է կատարում, բայց հասկանար Աստծո կա օրենքները, Աստծո կանոնները, Աստծո պահանջները, Աստծո սրբությունը, ինքը տեղյակ չէր, ինքը կռապաշտ մի հատ ժողովրդից էր, ինքը ազատ էր, ինքը ոչ էլ գիտեր պետք է սուտ խոսել, պետք չի սուտ խոսել, ինքը ազատ էր, ինքը որ ուզում էր աներ, արեց, օգնեց, այդ սուտ արեց, ինքը իրան տրված չէր, որ իրանից պահանջվեր. Բայց հետո Ռախաբը հաստատվեց այդ ժողովրդի մեջ, գրված է, որ իրա հաստատեց, էլ նա այտենց չէ, որ սա հետո արխային կարար սուտ խոսար, ճանաչեր Աստծուն և արդեն իրան մաքուր պայեր այդ հարցում։ Իխի մենք ու Ռախաբը հավասար ենք, որ Ռախաբի օրինակը պետք մենք վերցնենք որպես օրինակ։ Նորից ասեմ, Ռախաբը կռապաշտ մի հատ ժողովրդից էր, Աստծուն չճանաչող մի անձնավորություն, իխի մենք էլ ենք էտի, որ մեզի թույլատրվի կամ մեզի ներվի կամ մեզի ասի լավ, արեցիր վերջ, չէ, դες բան չկա։ Այդ հավասարությունը պիտի չդրվի։ Եվ էլի օրինակներ իհարկե կան, որ արդարացնում են, բայց չի արդարանում, ժողովուրդ ջան։ Սուտը սուտ է, Տերը ասել է սուտ մի խոսիր, այդտեղ ոնց որ նոր մոդայի համար ասեցի կամ լողազ գեստի համար, չէ, նմանապես ստի հարցը, ոչ միջավայրն է սուտը փոխում, դարձնում ճիշտ կամ արդարացված, ոչ պատճառը, ոչ իրավիճակը, ոչ մի բան։ Ուզում ես վնաս չտաս, խնդրի Աստված թող քեզ շնորհք, իմաստություն, կարողություն տա այդ հարցում անենց գործես, որ ոչ մեկին վնաս տաս, ոչ էլ մեղ գործես։ Եվ էդի խոսում քարոզվում ա, ժողովուրդ ջան։ Եվ էլի շատ բաներ կան, շատ բաներ կան, որոնց պատճառով կարող օրինակեմար անգամ շնությունը շատ կներեք, չար կեղտո ցանկությունները արդարացվում են։ Վարդապետությունները մտե եկեղեցիների մեջ, որ չար կեղտո ցանկությունները, ասենց ասած, արդարացվում, այսինքն մեկը, որ այդ ցանկությունների մեջ է, արդարացվում է այդ վարդապետություններով և մեղադրելի չի դառնում այդ մարդը, կան այդպես վարդապետություններ։ Եվ այլ, ամենայն դեպս սա է, որ պիտի մենք ուշադիր լինենք, մեկ ուրիշ, ոնց որ ասեցի, երեք խումբ ասենք համակարված գործողություն պետական օրենքների միջոցով, իհարկե չեմ ասում, ամեն օրենք անիրավություն է, չէ, որը որ անիրավ չար օրենք է իրոք, հետո չգրված, չէ, բարոյական օրենք նորմերի միջոցով, որ չի գրված որպես օրենք, բայց մտած է, տարածված է և ուժ ունի, ազդում է մարդկանց վրա։ Եվ երրորդ համախմբված, ոնց որ համակարգված գործողությունը, դա արդեն հատկապես ժողովրդի, Աստծո ժողովրդի մեջ, դա սուտ վարդապետություններով և սուտ մարգարեություններով սխալ չար իրավունքներ ստեղծելն է, մեղանչելու հնարավորություններ տալն է և կարծես թե անդատապարտելի դարձնելն է։ Բայց նորից եմ ասում, իհարկե սանով ես ավարտում եմ, ինչպես ասեցինք, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, անկախ ամեն ինչից, անկախ ամեն իրավիճակից, դրվագից, պատճառից, միջավայրից, ժամանակից, անկախ մեղքի վարսկը մահն է, չկա արդարացում։ Եվ Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան, եթե մենք ուզում ենք օրինակ իրոք ապաշխարենք մեր մեղքից, մենք մեր մեղքին հենց տենց պետի նայենք, պետի նայենք մեր մեղանչածը այս ծանրություն ունի, եթե ես չապաշխարեմ, իրոք էդի մահ հենց։ Հակառակ դեպքում մենք էլ կարող ասենք, շատ բաներ բաց թողենք, ականջի կողքով անցկացնենք հանդիմանությունը, մատերիարանքով նայենք մեր տկարությանը, մտածելով դե հավատացյալ ենք, արդեն այն ժամանակ ասում են բլանշ քարտ, սպիտակ քարտ ենք անել, ամենտեղ կանցնենք, վերջին չի լանենք, չէ, այդպես չի, մեղքի վարձքը մահ է, դա մեր համար էլ ուժի մեջ մտնում, աշխարհի համար էլ։ Ուղղակի ողորմություն է, որ Քրիստոս այդ մահվան գինը հատուցել է, երբ որ մեղանչում ենք, մենք միանգամից չենք հարվածվում այդ մահով, Տերը արդեն վերա առել, արդեն տիրոջ հետ գործ ունենք, եթե չապաշխարենք, Տերը հենց այո մեզ դատելով մահվան կդատապարտի։ Հաղոտ քանենք։